մարզավիճակում է գտնվում, եթե հաշվենք, որովհետև կազմում փոփոխություններ իսկապես շատ են։ Հաղը մեկնարկում է, սկսում են տան Ռուբեն Եսայան։ Փոխանցում առաջ, Վարդանյան, մտել է դուգանային հրապարակ հարձակվողը Նոայի։ Ձերբազատվում է մեկ ֆուտբոլիստից, ինչպես հետաքրքիր։ Արցախի։ Օջտուն դե փոխանցում Ռասինես եւ շեղ է ստացվում հարվածը։ Ինչ փոխանցում Տուկանային հրապարակ Խաչատրյանի կողմից Ռասինեսին է հասնում գնդակը, հետ փոխանցում հարվածում է Վալդոն, բայց եւ այսպես փոխանցումը կա այն այսպես Տոնգոր կարող է լիներ, ոչ։ Հոկեզեին Պրինցը երկար սպասեց, հետո փոխանցում կատարեց, այդ հանգամանք հաշվի առնելով կարելի է վտանգի սպասել, բարձրից շատ հեռավոր։ Չնայած շատերին ավելի վաղուց է հայտնի, բարձրից փոխանցում Գրիգորյանը որսում Մանեգենդակով Լևոն Վարդանյան խաղում է աջ։ Այստեղ կուտակում կա հյուրերի ֆուտբոլիստների եւ այդ բացով գրավել դարպասը, բայց նա զիջում է գնդակը։ Սալուին վերջինս հարվածում է, իսկ Լեռնային Արցախի հարվածը կա, բայց գնդակը չի անցնում պատի վրայից, Շահատունին էլ առազատ դիրք է վերադարձել։ Խաչատրյան բարձրից ուղարկում է Տուգանային հրապարակ, ընկնում է Լեռնային Արցախի ֆուտբոլիստը, բայց շարունակվում է Կարապետյանի հարվածը։ Հարվածը անկյունային է, Եսայան ցայթակեց, ընկնում է Տուգանային հրապարակում եւ մրցավարը ինչ որոշում կկայացի 11 մետրանոց թե Տուգանային։ Չկա այլևս վիճելու բան չկա, ոչինչ չի փոխվելու, 11 մետրանոցը կա, Սալու հարված, փրկում է Վիաչեսլավ Գրիգորյան, հաղթանակ կորզը։ Ադամյան փոխանցում, վտանգավոր է, փրկում է Շահատուն։ Այստեղ կրկին գնդակով Լեռնային Արցախը շտապում է, հաղթանակ կորզել, ոգևորվել են իրենց դարպասապայի փրկությունից։ Հիմա միգուցե Ռասինես հարվածել է, պետք դարպասապա դուրս եկել իր տեղից, հարկավոր է շրջվել եւ հարվածել։ Էկվադորցին դաթար է վերցնում։ Օրքից փոխանցում Տուգանային հրապարակ, Գրիգորյանը դուրս է գալիս եւ այս գնդակները հեռացնում։ Մուսախանյան հարմարեցնում է գնդակը ձախ ոտքին եւ Տուգանային է վաստակում իր թիմի համար փորձի փրկել տանտերերին։ Սուլիչը կա, Ռևոնդյան հարված, ցածրից էր ավելի հարվածը պատն իր վրա ընդունում գնդակը։ Նորից նայ գնդակով եւ անելու անկյունային է։ Ուարկում է Տուգանային հրապարակ, վտանգավորը եւ փրկվում է Տրյանը քիչ առաջ, իսկ մինչ այդ էլ Վիաչեսլավ Գրիգորյանը դարպասապաս սեյվ եւ այսպես փոխանցում Տուգանայինից։ Վտանգավոր կապի ժամանակ Friday ուղարկում է աճ, այստեղ Հայրապետյանը մեկ հփում